Աշխարհի ամենագրավիչ մարզաձևերից մեկը՝ գեղասահք։ Գետնի վրա անհաստատ կանգնողների համար անհավանական է, երբ սառույցի վրա ոչ միայն կանգնում են, այլև պարում։ Ես ինքս մարզվում եմ 72 թվականից, դեռ խորթային տարիներից, 6 տարեկան էի, մայրս եւ հայրս որոշեցին ինձ վերել մարզադպրոց։ Յուրաքանչյուր երեխա, ով առաջի անգամ ոտք է դնում սառույց, անհնարին է, որ նա երկրորդ անգամ ցանկություն չհայտնի գալու։ Կարծես ինքը ձգողական ուժ ունի սահադաշտը։ Ու ինչպես բոլորը, նա էլ սիրահարվեց սառույցին։ Առաջին թռիչքին հետևեց երկրորդը, հետո երրորդը, ու հիմա արդեն փաստում է։ Վստահ ենք լինում սառույցի վրա, քան գետի վրա։ Գիտեք ինչն է ինձ գրավել, սահքը, արագությունը, ավելի շատ թռիչքների հետ հասնելու, այդ բարձր թռիչքները, վայնոյ, տրայնոյ, բոլոր թռիչքների պտույտները կատարել, այդ բոլորը ինձ գրավել է։ Տարիներ շարունակ սահադաշտ չունենալու պատճառով հայ գեղասահորդները մարզվել են ընդմիջումներով։ Այսօր արդեն նոր սերունդ, նոր հնարավորություններ ու հեռանկարներ։ Մի 8 տարի հետո մեր դպրոցից դուրս կգան բավականին լավ երեխաներ, որտեղ արդեն մենք տեսնում ենք, կան 6, 7, 8 տարեկան բավականին լավ երեխաներ, կա, որ արդեն զգում ես, որ ապագա ունեն այդ երեխաները։ Որքան գրավիչ, այնքան էլ բարդ, երբեմն նույնիսկ վտանգավոր կարող է լինել գեղասահքը։ Ինքը էքստրիմ սպորտաձև է, կարելի է ասել, որ առաջինը չպիտի վախենա սառույցից։ Օրինակ, ինչի ենք մենք ընտրում փոքր երեխաներին ընդունելության համար, քանի որ 4 տարեկան երեխան բնականաբար ինքը վախի զգացում չունի, իսկ մեծ տարիքում, քանի մեծանում է, վախը ավելի մեծ է։ Տիկին Ալինայի ամենափոքրիկ սանը 3 տարեկան է։ Որքան փոքր, այնքան անվախ, որքան անվախ, այդքան ավելի ճկուն սառույցի վրա։ Պիտի առաջինը լինեն նիհար, որը շատ կարևոր է։ Պիտի լինեն ճկուն, որովհետև մենք ընդունելության ժամանակ ստուգում ենք երեխայի ճկունությունը, սլուխն ենք ստուգում երեխաներին, պտտացնում ենք երեխաներին, ինքը հաշվով պտտացնում ենք, հետո տեղում ծափի տակ կանգնում են, տեսնում ենք իրանց ընդհանուր պտտական վեստիբուլյար ապարատը ոնց է աշխատում, կարողանում են իրանք դիմադրել այդ ամեն ինչին, նոր հետո կատարում ենք ընդունելություն։ Իհարկե, որքան էլ համարձակ լինեն փոքրիկները, առաջին քայլերը միշտ ուղղորդում է մարզիչը։ Սովորացնում են նախ առաջինը քայլերը, հետո ոնց պիտի ինքնի երեխան քայլելու ընթացքում ոնց կարողանա իրան պահել, որ գլուխը չկպնի, ասենք բերանով դեմքով չընկնեն առաջ։ Պրոֆեսիոնալ գեղասահքը տարիների աշխատանք է պահանջում, գործություններն ու ձախողումներն անխուսափելի են։ Դժվարը գիտեք որն է, երբ որ արդեն պատրաստվում է իր մրցման, պայքարի մեջ է իր մտնում, նամանավան դրսում շատ-շատ էինք արդեն մեր մրցակիցները, որ միշտ ուզում էր Հայաստանի պատիվը բարձր պահել, դա է իմ միակ նպատակը եղել, որ միշտ հաղթող լինեմ։